Օմանի նեղուցում նավթատար երկու տանկերների վրա հարձակման համար Միացյալ Նահանգները մեղադրել է Իրանին։ ԱՄՆ-ի պետքարտուղար Մայք Փոմպեոն ասել է, որ ԱՄՆ-ի կառավարության գնահատմամբ Օմանի նեղուցում հարձակման պատասխանատվությունը կրում է Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Այս կարծիքը հիմնված է հետախուզության տվյալների կիրառված զենքի նման գործողություններ իրականացնելու փորձառությունների վրա, նշել է նա։ 5 շաբթի օրը Օմանի նեղուցում երկու տանկերների վրա պայթյուններ են տեղի ունեցել։ Նավերից մեկի անձնակազմին տարահանել են իրանցինները, մյուս նավի անձնակազմին ամերիկացի ծովայինները։ Վաշինգտոնը տեսանյութ է տարածել, որտեղ, ինչպես պնդում են ամերիկացինները, Իրանի Իսլամական Հեղափոխության պահապանների կորպուսի անդամները նավի վրայից մագնիսական ռումբ են հանում, որպեսզի թաքցնեն հարձակման հետքերը։ Թեհրանը բոլոր մեղադրանքները հերքում է։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Սպիտակ տանը 5 շաբթի տեղի ունեցած միջոցառմանը ներկայացրել է Քիմ Քարդաշյանին։ Նախագահը խոսել է նախկին կալանավորներին երկրորդ շանսը տալու մասին և ներկայացրել Քիմ Քարդաշյանին, նշելով, որ ճանաչում էր նրա հորը և որ Քիմ Քարդաշյանը ևս սկսել է օրենք ուսումնասիրել։ Hi. It really is such an honor to be here today, so thank you. Կարդաշյանը այդ միջոցառմանը պատմել է իր նոր նախաձեռնության մասին՝ օգնել բանտերից ազատված մարդկանց, որպեսզի նրանք կարողանան աշխատանք գտնել. Of people coming home and seeing the lack of support that really existed, whether it's Նա նշել է, որ նախկին կալանավորները ցանկանում են աշխատել, բայց բանտից տուն վերադառնալով մեկուսացված են իրենց զգում։ Քարդաշյանն ասել է, որ հիմա քարտեր են ստեղծվել, որպեսզի նրանք աշխատանքի ընդունվելու հարցազրույցների մասնակցեն։ Անցյալ տարի Քարդաշյանի միջնորդությամբ Թրամփը ներում շնորհեց թմրանյութերի և փողերի լվացման մեղադրանքներով ՑՄԱ ազատազրկման դատապարտված 63-ամյա Մարի Ջոնսոնին, ով արդեն 20 տարի անցկացրել էր բանտում։ Շանհայի համագործակցության կազմակերպության երկրների ղեկավարները, այդ թվում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, Չինաստանի նախագահ Սի Ցինփինը, այսօր ժամանել են Ղրղզստանի մայրաքաղաք Բիշկեկ, որտեղ մեկնարկել է այդ կազմակերպության գագաթաժողովը։ Շանհայի համագործակցության կազմակերպությունում 8 երկիր են ընդգրկված՝ Ռուսաստանը, Չինաստանը, Հնդկաստանը, Պակիստանը և Կենտրոնական Ասիայի հետ խորհրդային ևս 4 երկիր՝ Ղազախստանը, Ղրղզստանը, Ուզբեկստանը և Տաջիկստանը։ Ընդունվելիք հրճակագրում նախատեսվում է, որ կետ կլինի նաև կազմակերպությունը ընդլայնելու մտադրության մասին։ Շաբաթվա սկզբից Չինաստանի հարավային նահանգներում հորդառատ անձրևների պատճառով առաջացած ջրհեղեղների հետևանքով պաշտոնական տվյալներով 61 մարդ է զոհվել, ավելի քան 350,000 մարդ տարահանվել է։ Չինաստանի արտակարգ իրավիճակների ծառայությունը նաև հայտնել է, որ 9,300 տուն է փլուզվել, 3.5 միլիոն հեկտարի գյուղատնտեսական դաշտեր են հեղեղվել։ Ջրհեղեղների հետևանքով Չինաստանի տնտեսությանը հասցված վնասը գնահատվում է մոտավորապես $2 միլիարդ։ Կանադացինները անցած երեկո դուրս էին եկել փողոցներ և հրապարակներ տոնելու բասկետբոլի NBA-ի առաջնությունում կանադական թիմի հաղթանակը։ Տորոնտոյի Raptors թիմը 114-110 հաշվով հաղթեց գործող չեմպիոն Golden State Warriors թիմին և առաջին անգամ Հյուսիսային Ամերիկայի ազգային ասոցիացիայի չեմպիոնի տիտղոսը կանադական թիմ նվաճեց։ Այս մրցաշարը համարվում է աշխարհում բասկետբոլի ամենաուժեղ առաջնությունը։ Տորոնտոն և ամբողջ Կանադան ցնծության մեջ է։